Էնդոմետրիոզը ունի երկու տարբերակ, կոնսերվատիվ եւ վիրաբուժական։ Հիմնականում դիմում ենք իհարկե մանավանդ երբ որ կինը ծննդաբերած չի եւ հղիություն դեռ չի պլանավորում, ցանկալի է որպեսզի էնդոմետրիոզ ունեցող կինը չվիրահատվի, որովհետեւ ինքը քրոնիկ հիվանդություն է, քանի երիտասարդ է կինը, քանի ռեպրոդուկտիվ շրջանում, քան դեռ ինքը դաշտան է տեսնում, էնդոմետրիոզը կրկնվելու մեծ հավանականություն ունի։ Դրա համար սկսում ենք հորմոնալ ճնշել, իրեն անտիդոտները նշանակել, որպեսզի ցիկլը ինչքան հնարավոր է քիչ լինի եւ նպաստենք կյանքի որակի բարձրացմանը։ Հետագայում, երբ որ արդեն ծննդաբերության, հղիության, չբերությունների բուժումով ենք զբաղվում կապված էնդոմետրիոզի հետ, իհարկե ցուցված է վիրահատություն, որի ժամանակ մենք անջատում ենք կպումները, մաքրում ենք էնդոմետրիոզ օջախները, հեռացնում ենք էնդոմետրիոզ օջախները եւ տալիս ենք կնոջը հնարավորություն հղիանալու։ Լավագույն բուժումը էնդոմետրիոզի համար իհարկե ես միշտ իմ կանանց հիվանդներին ասում եմ, որ դա հղիությունն է, եթե պլանավորում եք հղիություն, դա ձեզ լինելու է եւ բուժում եւ հետագայում նաեւ ձեր բալիկը ձեզ կմնա։